Sirius Prime Residence. Jerevani Norkentrona. Ողջույն հարգելի հայրենակիցներ, մենք գտնվում ենք Երևանի կանգառներից մեկում։ Դուք արդեն տեղյակ եք, ինքներդ շփվում եք, տեսնում եք, թե ինչ է կատարվում տրանսպորտային համակարգում։ Այս իշխանությունները բարեփոխումների անվան տակ չարեփոխումներ են բերել իրականում եւ անհարմարություններ են ստեղծել, թե վճարման համակարգի հետ կապված, թե տրանսպորտից օգտվելու հետ կապված։ Կան ժամեր, երբ որ մարդիկ երկար սպասում են եւ խցկվում են ուղակի ավտոբուսների մեջ կամ մետրոյում, չեն կարողանում իրենց ուղևորափոխադրումը կազմակերպել։ Այս առումով խնդիրները լուրջ են, բայց դրանք ամենափոքրիկ խնդիրներն են։ Բանն այն է, որ քաղաքացիական պայմանագիրը իրեն կծված կոալիցիոն գործընկերների հետ, այսինքն այդ 2.5 հոգանոց կոալիցիոն խմբակը որոշել է հունվարի 1-ից թանկացնել քաղաքային տրանսպորտը մինչև 300 դրամ։ Իսկ դա հասկանում եք ինքներդ, թե ինչ է նշանակում։ Մայր Հայաստանը դեմ է այդ որոշմանը։ Ամիսներ առաջ մենք ներկայացրել ենք նախագիծ համաձայն, որի տրանսպորտը չպետք է ավելի թանկ լիներ, քան 100 դրամը։ Մենք նաև փաթեթ էինք առաջարկել, որ եթե քաղաքացիները 4-ից ավելի անգամ օգտվում են քաղաքային տրանսպորտից, ապա կարող են ձեռք բերել փաթեթներ 1 օրվա, 7 օրվա, 1 ամսվա, 6 ամսվա, 1 տարվա եւ այլ ավելի էժան կլինի սակագինը տրանսպորտի, իսկ այն, որ այդ հնարավորությունները կան, իրենց իսկ ներկայացրած թվերով արդեն հիմնավորվում է, քանի որ իրենք ասում են, որ 550-600,000 ուղևորափոխադրում կա օրական հաշվարկով, իսկ այդ դեպքում մենք տեսնում ենք, թե ստվերը ինչ աստիճանի է եւ այն գերազանցում է 50%-ը։ Մայր Հայաստանը հիմա նախաձեռնում է քաղաքացիական ակցիա, սա քաղաքացիական նախաձեռնություն է։ Ձեզանից յուրաքանչյուրը կարող է միանալ այդ քաղաքացիական նախաձեռնությանը իստորագրությամբ։ Սա պաշտոնական գործընթաց է։ Մենք դիմել ենք քաղաքապետարանին եւ ահա կնիքով թուղթը վերցրել ենք, եւ ինչ է իրենից ներկայացնում այդ քաղաքացիական նախաձեռնությունը։ Այն նախագիծը, որը մենք ներկայացրել ենք եւ ԿՊ-ն իր արբանյակ կառույցներով մերժել էր, հիմա հնարավորություն ունենք դա անելու քաղաքացիների անունից, ձեզանից յուրաքանչյուրը միանալով այս ստորագրությանը մաս է կազմում այդ քաղաքացիական նախաձեռնությանը եւ դեմ է արտահայտվում թանկացմանը։ Սա պաշտոնական գործընթաց է, որևէ նախադեպ չի եղել Հայաստանում, առաջին անգամ է, եւ Հայաստանի օրենսդրությամբ եւ նորմատիվ իրավական ակտերով դուք հնարավորություն ունեք միանալու այդ նախաձեռնությանը, որը պարտադիր բնույթ է կրելու, որպեսզի ավականու նիստում քննարկվի այդ նախաձեռնությունը, համաձայն որի մենք ցույց ենք տալու տրանսպորտի թանկացում եւ գինը լինելու է ոչ ավել, քան 100 դրամը։ Հիմա այս նախագիծը իրենից ինչ է ներկայացնում այս գործընթացը։ Ուրեմն քաղաքացիները, որոնք ունեն ընտրական իրավունք եւ գրանցված են Երևանում, իրենց ստորագրությամբ ընդհանուրի 1%-ի չափով, որը 8000-ից մի փոքր ավելի է, 1%-ի չափով տալիս են իրենց ստորագրությունները, սա մտնում է Երևանի ավականու նիստ։ Նիստի ժամանակ, եթե ԿՊ-ն հակառակ իր հայտարարությունների, իր խոսույթի դեմ է գնում ժողովրդի ըստեյության որոշմանը, ապա մենք դա շարունակելու ենք եւ դնելու ենք հարցը հանրաքվեի, եթե քաղաքացիների նախաձեռնությունը մերժվի։ Այդ իսկ պատճառով մենք կոչ ենք անում ձեզ լինել ակտիվ, մեր թիմի ավականու ներկայացուցիչները, մյուս թիմակիցները, ահա այսպիսի թևկապներով, երբ որ գան եւ ձեր բնակարաններ կամ հանդիպեն ձեզ փողոցում եւ խնդրեն ստորագրություն, դուք իմացեք, որ ստորագրում եք պաշտոնական գործընթացի միանալու համար, որի համաձայն կմտնի ավականու նիստ այն նախագիծը, որը արգելում է թանկացում։ Մենք քաղաքացիներին կոչ ենք անում ակտիվորեն մասնակցել այդ նախաձեռնությանը, նաեւ դուք ձեր էջերով կարող եք տարածել այս հարցը եւ հասանելիություն ապահովեք, որպեսզի մեր քաղաքացիները միանան այս նախաձեռնությանը եւ մերժեն այն թակացումները, որը սպասվում է 2025 թվականի հունվարի 1-ից։ Մենք լինելու ենք տներում, բակերում, փողոցներում, մարտաշատ վայրերում, քաղաքացիներին նախ իրազեկելու ենք, որ սպասվում են թանկացումներ, որովհետեւ շատերը տեղյակ չեն, եւ բացի այդ նրանցից խնդրելու ենք աջակցություն։ Սիրելի քաղաքացիներ, դուք մեզ տվել եք ձեր քվեն, որպեսզի մենք ներկայացված լինենք Երևանի ավականիում։ Դուք տեսել եք, թե ինչպես են մեր ավականու անդամները
ակտիվորեն բարձրաձայնում ձեր խնդիրների մասին, գնում խնդիրների հետևից եւ ցույց տալիս մեր հանրությանը, թե ինչ հարցեր կան եւ ստիպում են քաղաքապետարանին աշխատել։ Մենք ձեր քվեի կարիքը հիմա էլ ունենք, որպեսզի պաշտպանենք ձեր իսկ շահը, որովհետեւ մենք գտնում ենք, որ միայն ժողովրդի քվեով է հնարավոր պարտադրել իշխանություններին հրաժարվել այն թալանչիական նախագծից, որը իրենք ներկայացնում են, իսկ թալանը մեր ամենահամեստ հաշվարկներով օրական կազմում է $80,000, որը տարեկան մոտ $30 միլիոն, իսկ իրենք ձեր վրա վաճառում են կեղծ բարեփոխումները եւ փորձում են դրա միջոցով թանկացնել, անոնը դրել են, ասենք, միասնական տոմսային համակարգ եւ այլն։ Մենք սա մերժում ենք եւ ասում ենք, որ միասնական տոմսային համակարգի այլ ընտրանքային նախագիծ կա, որը ներկայացրել Մայր Հայաստան խմբակցությունը եւ որը մերժել է ԿՊ-ից, հիմա դուք ձեր քվեի ստորագրության ուժով կարող եք ստիպել այս քաղաքային իշխանությունների, որպեսզի իրենք հաշվի նստեն ձեր կարծիքի հետ։ Մենք առաջարկում ենք ձեզ միանալ, միացիր, որ փոխենք։ Շնորհակալություն։